ինքնաբանել էլի։ Դա Ռուսաստանն է, դա Ռուսաստանը չի, բայց բնան ճիշտ ասեց, բայց ես էլ ճիշտ ասեցի։ Բոլորս ենք հաստում, որ ես ու հիմա ես խոսում եմ ոչ թե որպես պատգամավոր, որպես հայ, որպես Հայաստանի պետության քաղաքացի։ Մենք ունեինք շատ ավելի լայն ակնկալիքներ, շատ ավելի մեծ ակնկալիքներ մեր հողանոցային անվտանգային համակարգից։ Իհարկե, բայց նաև ցանկալի է հասկանալ պատճառները, թե ոնց է ստացվել, որ մենք դրան ենք հասել։ Կարող է այդքան էլ լավ գաղափար հաղթի գլխավոր քարտուղարի դեմ քաղաքական քրեական հետապնդումը, գուցե այդպես, կամ գուցե պետք չէ հայ-ռուսական հարաբերությունները հասցնել նրան, որ 30 տարվա մեջ առաջին անգամ պաշտոնական նոտա գա Հայաստանին օգոստոսին։ Սա է իրողությունը իրական։ Բանակցային տեսանկյունից, դաշնակցային տեսանկյունից և գործընկերային տեսանկյունից Հայաստանը սրանց պատճառով ինքն է իր գլխին բերել շատ ու շատ դժբախտություն։ Շատ ու շատ պարագաներում վերաբերմունքը մեր երկրի նկատմամբ պարամանավորված է իրանց արևի մաքոքային, իսկ իրականում ուղղակի գավառական բարեսանար, բայց շուստրությամբ Բրյուսելում Մոսկվայից բողոքել, իսկ Մոսկվայում Բրյուսելից բողոքելու մոտեցում։ Դրա արդյունքները մենք հիմա տեսնում ենք։ Դաշնակիցների հետ պետք է դաշնակցային հարաբերություններ վարել, այլ ոչ թե անհասկանալի խաղեր, ավելի մանրամասն չնայած։ Պարոն Մամիջանյան, մի հարցեր ունեմ, եթե տեղեկացված եք կամ ճիշտ եք գտնում, կարող եք պատասխանել կամ չպատասխանել Վեհափարի և Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության նախկին ղեկավարների հետ հանդիպումը արդյոք շարունակական է լինելու, և երրորդ նախագահը որքանով է նպատակահարմար համարում շարունակել այդ հանդիպումը։ Ես կարծում եմ դրա մասին ես չի, որ պիտի ասեմ, հանդիպման բոլոր նախագահը, բոլոր մասնակիցները իրենց հրապարակային խոսքում այս կամ այն կերպ առաջին նախագահի պարագայում հարցազրույցի, երկրորդ նախագահի պարագայում ասումիսի, երրորդ նախագահի պարագայում գրասենյակի տարածած հաղորդագրության մեջ հստակ նշում են, որ դուռը բաց է և հնարավոր են շարունակությունները։ Եթե չեմ սխալվում, նաև եղել է Վեհափար տիրոջ կոմից արված հայտարարություն, որ այս պահին ընդհանուր են աշխատանքները։ Երկրորդ համակման կազմակերպման հետ կապված ուրիշ կարծում ունեմ, որ ուղղակի գաղտնիք բացելու կամ չբացելու խնդիր չկա, հանդիպման բոլոր մասնակիցները դրա մասին խոսել են, կարծում ավելի քան իրենք, ես ասեմ չեմ։ Ինչպես բոլորը գիտեք, ես հարցում, ինչպես բոլորը գիտեք, ես հարցուսային նեղ մասնային տացումը չի, և ես հիմնվում եմ իմ գործընկեր Տիգրան Աբրահամյանի վերլուծությունների վրա, ազգային ժողովի պատգամավոր։ Այն ինչ տեղի ունենում հիմա, այսինքն ժամանակավոր դաթարը, անվանեք դա դաթար, անվանեք դա զինադաթար, ոչ ունի կամ հրադաթար, համենայն դեպս այն հումանիտար երանգը, որը դրան փորձում է տալ Ադրբեջանը, հակված եմ համարելու, որ այդպես չի, խոսք գնում եմ ուժերի վերախմբավորման, որոշ պարագաներում ակնհայտ ինժիներական աշխատանքների իրականացման մասին, և որևէ հիմքեր չկան հասկացելու, որ Ադրբեջանը հրաժարվել է իր առավելապաշտական նկատումներից և խնդիրը ռազմական ճանապարհով լուծելու պատրաստականությունից։ Շվերաբերում է Նախիջևանի հետ կապված, Նախիջևանում առաջ, տարիներ առաջ կորպուս էր բանակային, հիմա համազորային բանակը, ադրբեջանական համազորային բանակը Նախիջևանը, մշտական դիսլոկացիա։ Նորից հիմնվելով պարոն Աբրահամյանի վերլուծությունների վրա, առկա են շատ հնարավորություններ, տարբեր հնարավորություններ, ցավալի զարգացումների, այդ թվում նաև ընդհուպ նաև երկու կողմից արձակման հավանականություն։ Ես սա չեմ ասում, որպեսզի մեր քաղաքացիները վախենան, ես սա ասում եմ, որպեսզի մեր քաղաքացիները հասկանան, թե ինչ վիճակում է Հայաստան և արդյոք։ Իրապես, երբ որ մենք ասում ենք իրավիճակը օրհասական է,
նա համակարգային նկատմամբ եւ ռազմական տեսակից եւ դիվանագիտական տեսակից։ Այս որ երբ ինձ հարցնում են կա հավանականություն, որ պատերազմը կվերսկսի, պատերազմը չի դադարել, որ վերսկսի, որը տեսանելի ինքը չկա ասել, որ ադրբեջանական կողմը զորքերի կաշում է իրականացնում կամ գոնե ռեզերվային զորքերի։ Պարոն Մամիջանյան, այն ԲԳԴ սցենարներից մի փոքր փակագից կբացեք, ինչ է լինելու, հա, եթե փողոց նույնիսկ հանրությունը դուրս գա, նորից 18 պատգամավորի ստորագրություն ենք ակնկալելու, վարչապետի թեկնածու է առաջադրելու ընդդիմությունը միասնական, որ սցենարային տարբերակով է գնալու։ Դե դրանք չաշխատեցին, հա, տեսանք հիմա նոր սցենարը որն է լինելու և արդյոք սահմանդրական ճանապարհ դեռ մնացել է։ Դուք իրավան ասացիք, որ դրանք չաշխատեցին, այո, բայց բազմաթիվ պատճառներ գոյություն ունեն դրանց չաշխատելու կամ մասամբ աշխատելու, և մեկը ես ևս մեկ անգամ կարող եմ ասել, անհրաժեշտ է ավելի լայն կոնսոլիդացիա, հասարակության ավելի շատ ավելի լայն շերտերի, ավելի մեծ քանակությամբ մարդկանց կոնսոլիդացիա, գաղափարի շուրջ, անձի շուրջ չէ, բացարձակ չի ենթարկվում ինձորականացումը մարդկանց, բացարձակ, կարծում հանրապետականը վերջին տարիների ընթացքում ապացուցել է, որ ցանկացած իրական առողջ ընդդիմադիր գործընթացին մենք սատարենք կանգնում մեր ուժերի վերածի չափով, որ այդքան էլ քիչ չի։ Միակ պայմանը դա հանրության կոնսոլիդացիան է, դա անհրաժեշտ է ձեր նշած բոլոր սցենարների համար։ Մի բան եմ ես ասում, մասնակից հնարավորություն, դրա համար էլ, որպեսզի 18+1 կպայական կրեն, դրա համար էլ պետք է, հրաժարական, դրա համար էլ պետք է, այսինքն դա միակ լուծումն է, այլ ընդհանուր չկա, պարզապես չկա, ծավալուս։ Պարոն Մամիջանյան, ապահով ես երբեք չեմ դադարի զարմանալ, թե սեփական կաշին, կաշվից աթոռը պահելու համար ինչի է ունակ կաշին։ Ոնց կարող ես քեզանից հետո, երբ որ նորմալ դիվանագիտություն և նորմալ արտաքին կապերն ինձ ական դնես դրա տակ։ Այդ համաձայնագիրը Հայաստանը ճանաչել է վերապահում ուսանողական դատարը, որը վերաբերվում է նաև այդ կետին։ Երկրորդ, ահուր խոսում ես ԱՊՀ-ի նշած սահմանների մասին, անկլավների շարթի շուրջ մտածել ես, առհասարակ մտքովդ անցել, որտից կետել կա։ Ինչի քիչ կան աշխարհում երկրներ, որոնք նույն միջազգային կառույցին անդամ են և ունեն իրենց տարածքային վեճեր։ Ռուսաստան, Ճապոնիա, ինչքան ուզում եք, ամբողջ Միջին Ասիան, Ռուսաստան, Ճապոնիա, Հնդկաստան, Պակիստան, ժամերով կարող են գրել, բոլոր երկրները նույն կառույցների անդամներ են։ Հիմա վերա կարևոր, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարածքային վեճ չի, ազգերի ինքնորոշման իրավունքի վեճ չի։ Հիմա ինձ ինչ-որ մեկը կարող է բացատրել, որ վարչապետի աթոռը արժանա նրան, որ դու քո երկրի բանակցային հաջորդ բոլոր բանակցողների համար պրոբլեմ սարքես, այդ քո մի նախադասություն։ Հասկանում եք, չէ, երբ որ ես պատուհասից պրծնենք, հաջորդ բանակցողի առաջ դա դնելու են։ Ասել են լիսից ինչ վարչապետն է ասել։ Չգիտեմ, անմեղ սունակության կանխավարկած նա այդ ժամանակ աշխատացվելու, թե ինչն է աշխատացվելու, բայց համենայնպես մի քաղաքացիները թող իմանան, որ ինքը իր հիմիկ վաթորը պահելու համար տարիներ, տասնամյակներ առաջ Հայաստանին վտանգի և վնասի տակադրում բանակցային գործընթացից։ Դա կփաստի միջազգային հարաբերությունների առաջին երկրորդ կուրսից մտածած ուսանող, եթե ինձ չեն հավատում։ Այնպես որ ԱՊՀ-ի այդ օրինակը դրել նախարարություն, հա, հաջորդ բանը կետը, բանը 10 թվականի վարչատարածքային օրենքի օրինակը բերել։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ինքնիրանով նստում է օրենքը ընդունում Հայաստանի պետական սահմանավորում, չգիտենք։ Սա է, պաշտոնի թեզը սա է, որ գիտեք դուք այն ժամանակ, դա միջազգային ոչ մի հիմք չունի, չունեց մինչև դու չբերեցիր, մինչև 18 թվականը, ինչքանով ես ծանոթ եմ բանակցային գործընթացին, երբևէ ադրբեջանական կողմը, ադրբեջանական կողմը 10 թվականի վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որպես հիմք չի բերել, դա ծիծաղալու է,
ուղղակի ծիծաղալու։ Փաշինյանը դրա մասին այնքան խոսեց, որ հիմա ամենատարբեր խողովակներում ադրբեջանական թեզերից մեկն է դա դարել։ Ուղղակի թեզը ավելացրել ադրբեջանը։ Շնորհակալ եմ։